Գրագոցների 66 գազը կիրառվում Թուրքիայի Շինրակն անգի քրդաբնակ ջիզրի քաղաքում։ Փոխանցում է Բաղրամ 26 Telegram-ի ալիքը։ Արդարություն եւ զարգացում կուսակցության կողմնակիցները կրակում են անխտիր։ Բացի այդ, ոստիկանների մեծ ամբոխը պատականորեն արցունքաբեր գազը կիրառել։ Թուրք իրավապաշտպան Իսմայիլ Ակբուլու Շինրակը քվեարկել է կանաչների ձախ կուսակցության օգտին եւ դեմ Էրդողանին։ Փոխանցում է ալիքը։ Հիշեցնենք, այս պահին Թուրքիայի նախագահական ընտրությունների քվեաթերթերի 100% մշակելուց հետո որևէ տեխնացու չի ախտարել 50% շեմը։ Ռեջեպ Էրդողան 49%, Քեմալ Քլիչդարոգլու 45%։ Եթե որևէ մեկը հավատում է, թե Բաքվի բարբարոսական վարչախմբի պարագլուխը իբր ճանաչում է կամ ճանաչելու է ինչ-որ 29800 քառակուսի կիլոմետրանոց Հայաստանի Հանրապետություն եւ դրանից հետո սկսվելու է պայծառապական, ապա նա առնվազն մանկամիտ է։ Այս մասին Telegram-ի իրալիքում գրում է իրանագետ Վարդան Ոսկանյանը։ Չի կարող լինել այնպես, որ պատկերավոր ասած Բիրանի մի անկյունով հայտարարես, թե ճանաչում ես դա, իսկ մյուսով բարբաճես, որ դիցուք Երևանի կոնդ պատմական թաղը, որտեղի դեպ կառավարական առանձնատներն են, իբրև թե ինչ-որ բարբարոսական թապաբաշի է, ուր պետք է վերադառնան ինչ-որ անհայտ ադրբեջանցիներ, դա նույնն է, եթե ինչ-որ մեկը հավատա, թե ես իբր համոզված եմ, որ արեստացին Ադրբեջանը ունի պատմական լեգիտիմ իրավունք տեղաբնիկ ժողովրդներից որևէ մեկի տարածքի կամ մշակույթի նկատմամբ։ Թուրքիայի նախագահական ընտրությունների ժամանակ Ռուսաստանի ինտրատեղամասերում քվեարկած Թուրքիայի քաղաքացիների կեսից ավելին սատարել են դիմության միասնական տեխնացու Քեմալ Քլիչդարոգլուին։ Այս մասին են վկայում կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալները, որոնք երկու շաբթի օրը տարածել է Անադոլու գործակալությունը։ Երկրի գործող ղեկավար Ռեջեփ Թայիփ Էրդողանին աջակցել է Թուրքիայի քաղաքացիների 38%, ԱՏԱ Դաշինքի տեխնացու Սինան Օգանը հավաքել է 4.24%։ Մուհարեմ Ինջեն, ով հանել է իր տեխնացությունը, ստացել է ձայների 3%։ Թուրքիան վավեր է համարում նրա օգտին տված ձայները։ Տվյալները ստացվել են Ռուսաստանի Դաշնության տարածքում ընտրատեղամասերից քվեատուփերի 93.85%-ի բացման արդյունքից։ Ռուսաստանում Թուրքիայի նախագահական ընտրությունների մասնակցությունը կազմել է 34.25%։ Քվեարկությանը մասնակցել է 4644 մարդ, անվավեր է ճանաչվել 25 ձայն։ Թուրքիայում նախագահական և խորհրդարանական ընտրություններն անցկացվել են կիրակի օրը։ Ընտրատեղամասերը բաց են եղել ժամը 8:00-ից մինչև 17:00-ին։ Քվեարկությունը տեղի ունեցել անվտանգության ուժեղացված միջոցառումների ներքո։ Ընդհանուր առմամբ ընտրություններին մասնակցել է ավելի քան 53 միլիոն մարդ։ Սա է իրականությունը։ Մենք թուրքեր չենք, մենք հայերի զավակներ ենք, թուրք հայտնի գլխավոր խմբագրի աղմկահարույց հայտարարությունը, Արմլոկ ինֆո կետրուն գրում է։ Թուրքական ազդեցիկ թարավթերթի գլխավոր խմբագիր Մեհմեդ Ալթանն իր նախնիների հրապարակման մեջ կտրուկ պատասխանել է Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանին։ Լրագրողը քննադատել է թուրքական պատմական վիլիկար եւ Նիվեք հեռուստասերիալը, նկցելով, որ թուրքերը սիրիալում ներկայացված Սուլթան Սուլեյմանի նման նախահայր չեն ունեցել։ Հանրության կոմիտեի ճանաչված հրապարակման մեջ թարավի խմբագիրը բավականին համարձակ մտքեր է արտահայտել, դեմ արտահայտվելով թուրքական պետական մտածելակերպին։ Մեր բոլոր այսպես կոչված նախնիների, խալիֆաների եւ падիշահների պապերը քրիստոնյաներ են եղել։ Նրանցից ոմանք նույնիսկ քրիստոնյա քարոզիչներ էին, վստահ են, որ մեզանից ոչ ոք, նույնիսկ վարչապետ Էրդողանը չի կարող ասել Սուլթան Սուլեյմանի անունը։ Ո՞վ է այս Օսմանցին։ Ասենք, որ մենք գիտենք, որ Օսմանցիները ծագում են Կայցեղից, բայց ինչ գիտեք Կայ ցեղի մասին, կասկածելի է անգամ բուն ցեղի գոյությունը։ Եկեք մի փոքր հետ գնանք ժամանակի մեջ։ 1299 թվականին կազմավորվեցին Օսմանցիներն, իսկ 1071 թվականին թուրքերը եկան Անատոլիա։ Քանի թուրք է եկել Անատոլիա Արփարսլանի հետ 70 միլիոն մարդուն թուրք անվանելով, մենք 1071 թվականին Արփարսլանի հետ եկածների բնիկ զավակներն ենք, թե այն ժամանակ Անատոլիայում ապրող հայերի, բյուզանդացիների, հույների եւ քրդերի զավակները։ Այդ դեպքում ինչպես է ստացվում, որ մեր նախնիները եղել են միայն թուրքեր ու մահմեդականներ, մեր նախնիների մեջ հայեր չկան, մենք մեզ համար հարմարեցնում ենք թուրքական եւ մուսուլմանական պատմությունը, արհամարելով Անատոլիայի բոլոր ժողովուրդներին ու սկայական Բյուզանդիան։ Կարծես Անատոլիայում կյանքը սկսվեց միայն Արփասլանի գալով, այլ հարց է Օսմանյան սուլթանները։ Մինչ այժմ պատմությունը հարմարեցնում էին քեմալականները, իսկ այժմ պահպանողականները, ըստ նրանց Օսմանյան սուլթանները ձիերից իջնող չհամբուրվող սեռական հարաբերություններ չունեցող մարդիկ են, ովքեր չէին փոկում իրենց գլուխներ աղոթքից։ Սուլթան Սելիմ II-ի մականունը հարբած Սուլեյմանը, իսկ Մուրադ IV-ը մահացել է ալկոհոլի չարաշահման պատճառով։ Երբևէ մտածել եք, թե որքան ալկոհոլ է հասցվել Ստամբուլ սուլթաների համար։ Սուլթաների հարեմները լի էին կանանցով, սուլթանը միայն հարեմի կանանցից մեկի հետ է քնել։ Յուրաքանչյուր պետություն ունի իր պաշտոնական պատմությունը, յուրաքանչյուր հասարակություն ու պատմական խայտառակությունները փոխարինվում են պաշտոնական պատմությամբ,
այդ մարդուն իր գիտությունից փրկում են արվեստաբանները, անկախ պատմաբանները, նրանք ներկայացնում են իրականությունը, գրել է թուրքական թերթի գլխավոր խմբագիրը։ Ադրբեջանական ագրեսիայի լուրը լսելուց անմիջապես հետո այստեղ խմբակցության պատգամավորներով այցելեցին Գեղարքունի քիմարս։ Սոտք մտնելիս մեր ճանապարհը փակեցին հրո և ոստիկանության աշխատակիցները, պատճառը բանելով, որ գյուղում անվտանգ չէ։ Մեր հարցին, թե այնտեղ անվտանգ չէ, ինչու գյուղի բնակիչները չեն տարհանվում, չկարողացան պատասխանել։ Հարվածունը TV ռևի արտման ընթացքում ասաց ԱԺ-ի այստեղ խմբակցության պատգամավոր Կարնիկ Դանիլյանը, ընդգծելով, որ այլ ճանապարհով են այցելել Սոտք և Կոտ գյուղեր։ Սոտք և Կոտ գյուղերում բնակիչների զրուցեցինք։ Այդ ընթացքում ակտիվ հրետակոծություններ ընթանում։ Գյուղի մերձակայքում արդեն հրետանիեր աշխատում։ Անզինաչքով երևում էր մի քանի 100 մետր այն կողմ հրետանի և այլ զինատեսակներ էին կիրառվում։ Կանայք և երեխաները գյուղը լքում էին, չսպասելով տարհանման։ Ուզում եմ նշել այս իշխանությունների անկազմակերպվածությունը, որ չկա հստակ պլան, որ նման դեպքերում գյուղերից կանանց, երեխաներին, տարեցներին անվտանգ վայր տեղափոխեն։ Բնակիչները իրենց անվտանգ չեն զգում։ Նաև նախորդող դեպքերի արդյունքում է Սոտքը հրետակոծության ենթարկվել։ Մարդիկ անորոշության, հուսահատության մեջ են։ Ադրբեջանը նորանոր ավելի բարինպաստ դիրքեր է զբաղեցնում, որտեղից կարողանում է վերահսկել բոլոր տեղաշարժերը։ Մարդիկ տեսնում են պետության կողմից տարվող այս ապաշնոր քաղաքականությունը, և նաև մեզ հետ զրույցում ասում են, որ պետության կողմից պատշաճ վերաբերմունքի չեն արժանանում։ Իրենք իրենց զգում են անտերության մատնված։ Ճիշտ է, մարդկանց ոգին տեղն է, պատրաստ են կտրվել, բայց այս դավաճան քաղաքականության պատճառով մարդիկ իրենց վաղվա օրը չեն տեսնում, նշեց նա։ Պատգամավորը ասաց, որ ժամը 15-ից 16-ը ընկած ժամանակահատվածում են հասել Սոտ գյուղի մոտ, որտեղ հանդիպել են նաև ԵՄ դիտորդներին։ Մենք շրջանցիկ ճանապարհով երբ գնում էին գյուղ, իրենք այնտեղ կանգնած էին, իրենց էլ թույլ չեն տալիս, թե իրենք առաջ են շարժվում, ես դժվարանում եմ ասել, բայց իրենք այնտեղ էին, և շատ տարօրինակ էր, որ այնտեղ մարտեր էին ընթանում, իսկ նրանք 10-ից 20 կիլոմետր հեռվում էին և սպասում էին, թե ինչ է կատարվում։ Տեղ գյուղում տեղ ունեցած ագրեսիայի ժամանակ էլ նրանց կողմից որևէ գնահատական չտրվեց, իրենք երկու կողմերին էլ կոչին անում, բայց հստակ գնահատական, որ ադրբեջանական կողմն է ագրեսորը, ինքն է սկսել, ոչ մի տեղ չեմ տեսել։ Քանի որ տեղ գյուղի դեպքերը պատշաճ գնահատականի չարժանացան, Ադրբեջանը լիքտի ասաց նորանոր ագրեսիայի, սադրանքների է դիմում, նորանոր տարածքների հավակնությունները ցուցաբերում։ Կարնիկ Դանիելյանը նկատեց, ադրբեջանական կողմը հստակ հայտարարում է, որ կանգ չի առնելու, Հայաստանում գրեթե տարած չկա, որի նկատմամբ իրենք հավակնություններ չունենան։ Ես նաև պատկան մարմիններին եմ այդ հարցն ուղել և եկել եմ այն եզրակացության, որ իրենք էլ գիտեն, Ադրբեջանը կանգ չի առնելու, թե ինչի համար չի ասում ժողովրդին, որ սիրելի արինակիցներ, Ադրբեջանը երբեք կանգ չի առնելու, խաոսյան դարաշրջանը ձախողել ենք, Ադրբեջանը նորանոր պահանջներ է դնում, նորանոր տարածքների հավակնություններ ունի, թե ինչու չի ասվում, ես մի քանի վարկած ունեմ, որոնցից մեկն այն է, որ փորձում են հասարակությանը բթացնել, թմբերի մեջ թողնել, նոր կապիտուլյացիոն փաստաթուղթ ստորագրեն, որով նոր զիջումների սկիզբը կդնեն։